Ձեզ պատմելու եմ կոնդիցիոներ խտանյու սպիտակեղենի համար է նախատեսված, ուրեմն Իլանկ Իլանկ եւ Վարդ Սոյուն շարքին է պատկանում, որը որ կորեական սերիա է, Faberlic ֆիրման է այն թողարկում, արտիկլը 30 034, տան խնամքի կորեական արվեստ, կոնդիցիոները նշեմ, որ գերազանց փափկեցնում, ուրեմն ուղղում է եւ վերականգնում է գործվածքների մանրաթելերը լվացման ժամանակ, ջրի եւ լվացող միջոցների ազդեցությունից հետո հաղորդում է վառ եւ գեղեցիկ բույր, գործվածքների ուրեմն շքեղ փափկություն, մանրաթելերի կլանողականության բարելավում, ավելի հարմարավետ զգացողություն կրելիս, հեշտ արդուկում, ուրեմն ստատիկ ազդեցություն, եթերայուղերի հիման վրա կենսաքայքայվող բուրապատիչներ, երկարատև թարմություն, վառ եւ հաճելի պարֆյումերային բույր, շահավետ է, մեկ փաթեթը մինչեւ 30 անգամ կարող եք օգտագործել, փորձարկված եւ հաստատված է հալալ համակարգով։ Ինչը նույնպես ես հաշվի եմ առնում, ուրեմն Սուզով Կորեայի հմայիչ հենց աշխարհում նրբագեղ ծաղկային մրգային բույր, ջերմ փայտային սաթի նոտաները, որը պարուրում է ուրեմն մաշկագույն վարդի, ներոլի եւ իլանկ իլանկի սպիտակ ծաղիկների նուրբ շլեյֆով։ Պարունակում է ավանդական կորեական մզվածքների համալիր, ուրեմն կիրառվում է մաշկը փափկեցնելու եւ հանգստացնելու, լվացող միջոցների բաղադրիչների ազդեցությունը մեղմելու, հարմարավետության եւ հագուստն օգտագործելիս զգացողությունը բարելավելու համար։ Սոյուն շարքը կոսմետիկայի տան համար ստեղծված կորեական ավանդույթներով, սրանք հարմար եւ բազմա արդյունավետ միջոցներ են պարզ, արագ եւ հաճելի մաքրության համար։ Համալիր բանաձևերը մշակվել են ավանդական կորեական մաքրող բաղադրիչների հատուկ համակցությունների հիման վրա։ Ահա, կարևորը իր մեջ հալալ վկայականներ է պարունակում։ Բնականաբար այստեղ կազմի մեջ արդեն ավելի քան 30% ջուր, 5-ից 15% կատիոնային մակերևույթային ակտիվ նյութեր, 5%-ից պակաս օրգանական պոլիմեր, բուրավետիչ, դդմի մզվածք, մատուտակի ուրեմն արմատի մզվածք ունի, այստեղ կալցիումի քլորիդ, կենսաքայքայվող բուրավետ պատիճներ, կոնսերվանտ, լինալոլ, հեքսի, ուրեմն սիլի ցինամալ, ցիտրոնելոլ, լիմոնեն, գերանիա, բենզիլ ապիլատո։ Դե կիրառման եղանակն էլ ինքը հեշտ է, օգտագործելուց առաջ ուժեղ թափահարում ենք, հարմար է տարբեր տեսակի գործվածքների համար, խուսափեք խիտ արտադրանքի անմիջական շփումից գործվածքի հետ, մեքենայով լվալու դեպքում կոնդիցիոների աղյուսակում նշված քանակը լցրեք լվացքի մեքենայի հատուկ հենց ողողման համար նախատեսված խցիկում, այստեղ իր հետևի հատվածում էլ է արդեն դա նշվում, ձեռքով լվանալիս կոնդիցիոների ուրեմն աղյուսակում նշված քանակը վերջին ողողման ժամանակ ավելացրեք ջրի տարայում եւ խնամքով խառնեք, լվացքը 3 րոպե թրջեք սառեցված լուծույթի մեջ, դրանից հետո լվացքը քամել եւ չորացնել, ինչպես որ մենք բոլորս գիտենք։ Ահա, սա էլ այս հետաքրքիր կոնդիցիոների մասին, որը որ ես սերիան շատ եմ հավանում կորեական եւ մշտապես օգտագործում 0 պլյուս բալիկի համար էլ նույնպես։ Դե ավելի իմանալու համար չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի ձեզ համար հետագայում էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնենք։ Առայժմ։